Այս օրերին, երբ սուր շնչառական վարակները զգալիորեն ակտիվանում են, պատվաստվելը մնում է ամենահուսալի միջոցը խուսափելու հնարավոր բարդություններից և պահպանելու առողջ աշխատանքային միջավայրը։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում մեկնարկել է սեզոնային գրիպի դեմ պատվաստումների արշավը։ Առաջին պատվաստումները ստացան կենտրոնի ղեկավար կազմը՝ սեփական օրինակով ընդգծելով կանխարգելիչ առողջապահության կարևորությունը։ Սեզոնային գրիպը կարող է բերել բավականին լուրջ բարդությունների, սրտային հիվանդություններ, նյարդաբանական հիվանդություններ, թոքաբորբ, շնչական անբավարարություն, ընդհուպ մինչև կյանքի հետ անհամատեղելի բարդությունների։ Եվ պատվաստվելն է միակ միջոցը խուսափելու հիվանդանալուց կամ ծանր հիվանդության դեպքում ծանր ընթացք ունենալուց։ Սա կլինի երրորդ տարին անընդմեջ, որ ես պատվաստվում եմ, եւ հաճախ, երբ որ մենք խոսում ենք պատվաստումների մասին, մեզ ասում են՝ «Բա դուք կամ ձեր երեխաները ինչու չեն պատվաստվում»։ Հա, սա շատ լավ, կարծում եմ, առիթ է, որ մարդիկ էլ իմանան, որ մենք երբ որ խոսում ենք, առաջինը մենք ենք պատվաստվում, մեր ընտանիքի անդամներն են պատվաստվում։ Մեր կենտրոնի ղեկավարությունն ու բժիշկները սեփական օրինակով են ցույց տալիս, որ պատվաստումները կարող են կոտրել վիրուսի փոխանցման շղթան ու կանխել անգամ անդառնալի ելքերը։ Հորդորեմ բոլորին, պատվաստելով կանխարգելում եք և ձեզ, և ձեզ, ձեր շրջապատին, առավել ևս բուժաշխատողներին։ Պատվաստումը հատկապես կարևոր է այն մարդկանց համար, ովքեր հաճախ շփվում են մեծ թվով խմբերի հետ՝ ուսուցիչներ, բուժաշխատողներ, ծառայողներ, ինչպես նաև երեխաներ և տարեցներ։ Բժիշկները հիշեցնում են՝ գրիպի պատվաստման ամենահարմար ժամանակը աշունն է, մինչև վիրուսի ակտիվ շրջանի սկսվելը։ Այո, ժամկետը 26 թիվ է մինչև ապրիլ ամիս, նորմալ է, այսինքն մենք պատվաստումները իրականացնում ենք աշնան և ամենաուշը, իհարկե ցանկալի է միայն աշնանը վերջացնենք, հա, սեպտեմբեր, հոկտեմբեր ամիսներին բոլորը ստանան։ Պատվաստումային ընթացքը դեռ նոր է մեկնարկել, իսկ մեր պոլիկլինիկայում արդեն 1500-ից ավելի բուժառու է կանխել գրիպով վարակվելու հավանականությունը։ Պատվաստանյութի տեսակը, ժամկետը, պահման պայմանները, բուժառուներին հուզող բոլոր հարցերի պատասխանները իմունկաբինետի բժիշկն ու բուժքույրը միանգամից են տալիս։ Գրիպի դեմ պատվաստումը հակացուցում չունի, սահմանափակումներ ևս։ Այն ցուցված է բոլորին, անգամ երեխաներին, սկսած 0 տարեկանից, հղիներ, տարեցներ ու քրոնիկ խնդիրներով պացիենտներ։